Այսօր Սուրբ Գայան Էվանքում Գարեգին երկրորդ ամենայն հայոց հայրապետի նախագահությամբ միաբանները հրաժեշտ տվեցին Տեր Մեսրոպ արքեպիսկոպոս Գրիգորյանին։ Նա վախճանվել է հունվարի 14-ին կյանքի 85-րդ տարում։ Սրբազան հոր վերջին օծումը կատարվել է Վիեննայում, որտեղ նա սպասավորում էր, իսկ մարմինն ամփոփվեց միաբանական գերեզմանատանը։ Հոգևորականներն ու հավատացյալներն աղոթեցին նրա հոգու հանգստության համար։ Լայնախոհ, բարի եկեղեցասեր, որ նախանձախնդրորեն հանդես էր գալիս ի պաշտպանություն մայրաթորի շահերի և մինչև կյանքի վերջին վայրկյանը ծառայեց նույն գիտակցությամբ։ Լուսահոգի սրբազանի մասին ասաց հայոց հայրապետը. Վաստակաշատ եկեղեցական էր, ով իր կյանքը ապրեց առավելագույնս արդյունավոր կերպով։ Միանշանակ չի ընկալվել իր անձին, որովհետև ուղամիտ էր և արտահայտում էր իր համոզումները համարձակ կերպով, թող երկինքից լույս իջնի, հանգուցյալ Մեսրոպ արքեպիսկոպոս Գրիգորյանի հիշատակին և տոնակերպարը ոգևորումի զգացումներ ծնի մեր երիտասարդ եկեղեցականացման։ Մեսրոպ արքեպիսկոպոս Գրիգորյանը ծնվել է Սիրիայի Հալեբ քաղաքում, կրթությունը ստացել է տեղի Հայկազյան վարժարանում, ընդունվել Անտիլիասի դպրևանք։ Կուսակրոն քահանա ձեռնադրվելուց հետո դպրևանքում նա դասավանդել է հայոց պատմություն, գրաբար և մատենագրություն առարկաները, պաշտոնավարել որպես գրադարանի փոխտնօրեն, ձեռագրատան գլխավոր պատասխանատու և տպարանի տեսուչ։ Սփյուռք շաբաթաթերթի հիմնադիրներից և հրատարակիչներից է եղել։ Ուսանել է Անգլիայի Դարհեմի համալսարանում։ 1962 թվականին Վազգեն առաջին կաթողիկոսը նրան նշանակել է Վիեննայի հոգևոր հովիվ։ Սրբազան հոր վաստակը անգնահատելի է Ավստրիայի համայնքի կազմավորման և զարգացման գործում։ Ավելի քան 60 տարի նա նվիրումով ծառայել է իր համայնքի հավատացյալներին։ Նրա ծառայության տարիներին է կառուցվել Վիեննայի միակ առաքելական Սուրբ Ռիպսիմեի եկեղեցին և օծվել Վազգեն Վեհափառի ձեռամբ։ Ուսանում էր Դարհեմի համալսարանում, Մեծ Բրիտանիայում, և Վազգեն Վեհափառի հորդորով իբրև այցելու հոգևոր հովիվ առաջին անգամ եղավ Վիեննայում, այնուհետև 64 թվականից տեղափոխվեց Վիեննա, այն ժամանակ Վիեննայի համայնքը բավականին փոքրիկ էր, երևի 200-250 հոգի ամբողջ Ավստրիայում հայություն էր ապրում, հայոց եկեղեցու պատարակները մատուցվում էին մի ձեղնահարկում, այսինքն մասնավոր 5 հարգանի շենք էր և շենքի վերնամասում մի փոքրիկ աղոթատուն էին կառուցել և Մեսրոպ Սրբազանը պատարակներ մատուցում իր համայնքի համար։ Եվ 68 թվականին հենց իր օրոք կառուցվեց Վիեննայի եկեղեցին։ Այսօր Վիեննայում, միայն Վիեննայում հաշվում է մոտ 3000 հայ, իսկ ամբողջ Ավստրիայում մոտ 7000 հայություն։ Սրբազան հայրը մտավորական ու աստվածաբան էր։ 1981 թվականից Վիեննայի համալսարանի բյուզանդագիտության բաժնում դասավանդել է հայ ժողովրդի քաղաքական պատմություն և գրաբար, դասախոսություններ կարդացել հայ միջնադարյան մատենագրության, քրիստոսաբանական վեճեր բյուզանդական կայսրության մեջ թեմաներով։ 1986 թվականին Վիեննայի համալսարանը սրբազան հորը շնորհել է պրոֆեսորի կոչում։ Մեսրոպ Սրբազանը ակտիվորեն գործակցել է կարդինալ Ֆրանց Կյոնինգի հիմնադրած Պրո Օրիենտե միջեկեղեցական կազմակերպության հետ, որտեղ եղել է Մարաթոր Սուրբ Էջմիածնի դեսպանը։ Կազմակերպությունն անպաշտոն երկխոսություն էր իրականացնում հին արևելյան ուղափառ և հռոմի կաթոլիկ եկեղեցիների միջև։ 23-րդ դարի հայ եկեղեցու կողմից ստորագրված ամենահայտնի և երևելի փաստաթղթերից մեկը Վիեննայի քրիստոսաբանական բանաձև կոչվող փաստաթուղթն է, և Մեսրոպ Սրբազանը իր մասնակցությունն է բերել նաև այս փաստաթղթի խմբագրմանը, ձևավորմանը և հրատարակմանը։ Մեծ էր իր վաստակը։ 1980 թվականից Սրբազանը նաև կենտրոնական Եվրոպայի և Շվեդիայի հայրապետական պատվիրակն էր։ 2002 թվականին Գարեգին II հայրապետը նրան պարգևատրել է հայ եկեղեցու Սուրբ Ներսես շնորհալի և Սուրբ Սահակ Սուրբ Մեսրոպ շքանշաններով։ Ինքը մոդեն ճանչնալու հնարավորություն ունեցած եմ, ինքը շատ նվիրված եկեղեցական էր, մանավանդ ազգային կետնի վրա, իր բանասիրական աշխատանքներն էլ, որ հետագային գադարեց, արդեն այդ ցույց կտան։
Մեսրոպ Սրբազանը հեղինակ է մի շարք գրքերի, առանձին ուսումնասիրությունների և հոդվածների։ Նրա կրոնի դասագրքերը ծառայել են իբրև ձեռնարկ Սփյուռքի հայ կիրակնօրյա դպրոցների համար։ Անուշ Առաքելյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական կյանք։